Եթերում լորու մարսպետարանի տեղեկատվության հասարականության հետ կապերի պաշտոնի մարսպետարանի ժամ հաղորդումն է, ես Նատալի Օսյանն եմ, բարև ձեզ։ Անցնող շաբաթ լորու մարզի պատվիրակությունը աջերեի մայրաքաղաք Բաթումիում էր բարեկամության ու համագործակցության փոխմբռնման հուշագիր ստորագրելու նպատակով։ Պատվիրակությունը գլխավորում էր լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, իսկ պատվիրակության կազմում ընդգրկված էին Ալավերդու, Սպիտակի, Աղթալայի քաղաքապետերը։ Հիշեցնենք, որ նշված քաղաքները բարեկամության և համագործակցության պայմանագրեր ունեն աջերեի տարբեր բնակավայրերի հետ, պատմում է Մերի Կոլոլյանը։ Սեպտեմբերի 8-ից 10-ը Լոռու մարզի պատվիրակությունը Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի գլխավորությամբ պաշտոնական այցով մեկնեց Աջարիայի ինքնավար հանրապետություն։ Պատվիրակության անդամները ժամանեցին Բաթում, որտեղ նույն օրը երեկոյան հյուրերը մասնակցեցին պաշտոնական ընթրիքի, որ տրվեց Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսի անունից։ Լոռու մարզի և Աջարիայի ինքնավար մարզի միջև բարեկամական կապերը ձևավորվել են դեռևս 2007 թվականին, երբ Լոռու մարզի 4 քաղաքներ՝ Վանաձոր, Ալավերդի, Աղթալայի և Սպիտակ քաղաքները բարեկամացան Բաթում, Քոբուլեծի, Խելվաչաուրի և Չակվի քաղաքների հետ։ Բարեկամական պայմանագրով նախատեսվում էր ակտիվ համագործակցություն ծավալել տուրիզմի, սպորտի, մշակույթի բնագավառներում և ըստ էության այդպես էլ եղավ։ Օրինակ, Ալավերդի քաղաքի դեպքում բարեկամության սահմանները վաղուց արդեն դուրս են եկել երկու քաղաքների քաղաքապետարանների միջև համագործակցության շրջանակից, և բարեկամության ու համագործակցության պայմանագրեր են կնքվել նաև երկու քաղաքների դպրոցների և մարզադպրոցների միջև։ Լոռեցիների պատվիրակությանը նախընտրեց Բաթումիի քաղաքապետը։ Պատվիրակության ղեկավար Արթուրն Ալբանդյանը նախ ներկայացրեց իրենց պատվիրակության անդամներին, որի կազմում էին բարեկամ քաղաքների քաղաքապետեր, այնուհետև խոսվեց նախորդ այցելության ընթացքում կնքված պայմանագրի մասին։ Արթուրն Ալբանդյանը նշեց, որ պատվիրակությունը Աջարիայում է 2007 թվականին կնքված պայմանագրին նոր շունչ հաղորդելու, ծերտ համագործակցության կապերն առավել ամրապնդելու նպատակով։ Հույս հայտնեց, որ հատկապես Վանաձոր քաղաքի և Բաթումի միջև այս այցելությունից հետո բարեկամական կապերն առավել սերտանալու են, ինչպես նաև կգտնվեն փոխգործակցության այլ եզրեր։ Հանդիպման ընթացքում Բաթումի քաղաքապետ Ջեմալ Անանիձը խոսեց քաղաքի զարգացման մասին։ Քաղաքապետը նշեց, որ հատկապես ամռան ամիսներին Բաթումիում բազմաթիվ զբոսաշրջիկներ են հյուրընկալում։ Սա խթան է դառնում քաղաքում ենթակառուցվածքների զարգացման։ Վերջին 2-3 տարում քաղաքում բազմաթիվ հյուրանոցներ են կառուցվել, զարգացել են ենթակառուցվածքները։ Սա անշուշտ իր դրական ազդեցությունն է թողել համայնքի ֆինանսական վիճակի վրա։ Մենք միմյանցից կտրված ենք հազարավոր կիլոմետրերով։ Մենք հարևան երկրներ ենք, մենք բարեկամ երկրներ ենք, և պետք է ամեն ինչ անենք մեր հարաբերությունները ավելի սերտ ու ջերմ դարձնելու համար։ Մեզ չպետք է խանգարեն արտաքին նախասիրությունները, արտաքին գործոնները, քանի որ մեր բարեկամությունը գալիս է դարերի խորքից։ Մենք ուրախ ենք նման բարձրաստիճան հյուրեր ընդունելու համար, հյուրեր, որոնց հետ արդեն երկար տարիների բարեկամություն ենք անում։ Ես կարծում եմ, որ մենք առաջիկայում կզարգացնենք մեր համագործակցությունը ընդգրկելով տարբեր ոլորտներ։ Բաթումի քաղաքապետը հույս հայտնեց, որ այսուհետ ևս կշարունակվի բարեկամությունը երկու երկրների մարզերի և քաղաքների միջև, որն անշուշտ փոխշահավետ համագործակցություն է։ Հանդիպման ընթացքում դեսպան Հովհաննես Մանուկյանն ու Լոռու մարզպետը ներկայացրին Բաթումի հայկական եկեղեցուն կից մշակութային կենտրոն կառուցելու հողահատկացման խնդիրը։ Քաղաքապետը խնդրեց ներկայացնել համապատասխան նախագիծ, որի արդյունքում կտրվի դրական պատասխան։ Փորձում ենք նաև տնտեսության տարբեր ճյուղերի ոլորտներում նաև շփման եզրեր գտնենք, և ես համոզված եմ, որ այն մեր երկու մարզերի միջև կստացվի, որովհետև քաղաքապետերը շատ ծերտ համագործակցության մեջ են իրենց գործընկերների հետ։ Այցելության հաջորդ օրը պատվիրակության անդամներին ընդունեց Աջարիայի ինքնավար հանրապետության վարչապետ Արչիլ Խաբաձեն։ Միմյանց հետ համագործակցության ուղղությունները քննարկելուց հետո երկու կողմերի միջև ստորագրվեց բարեկամության ու համագործակցության փոխմբռնման հուշագիր։ Կողմերը նաև ազգային հուշանվերներ փոխանակեցին։ Համոզված եմ, որ մենք այն պոտենցիալ հնարավորությունները, որ ունենք մեր մարզերի միջև, մինչ օրս չենք օգտագործել, բայց այս պայմանագիրը ստորագրելուց հետո մենք նոր թափ կհաղորդենք
մեր երկու համագործակցությանը։ Մեր երկու վարչական միավորների համագործակցությունն արդեն տարիների պատմություն ունի։ Դուք գիտեք, որ մեր քաղաքները միմյանց հետ շփումներ ունեն, կատարվում են փոխհատուցումներ։ Այդ համագործակցությունը հատկապես խորն է Քոբուլետի Ալավերդի դեպքում։ Հույս ունենք, որ այդ փորձը կտարածվի նաև մեր երկու վարչական միավորների վրա։ Արչիթ Խաբազեն նշում է, որ այս այցելության ընթացքում ձեռք բերված պայմանավորվածության համաձայն փորձ է արվել ու զարգացնել համագործակցությունը հատկապես գործարար ձեռնարկատիրական ոլորտում, արդյունաբերության և տուրիզմի ոլորտներում։ Վրաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Հովհանես Մանուկյանը նշում է, որ այսօր Հայաստան-Վրաստան հարաբերությունները գտնվում են բարձր մակարդակում, դրանք սերտ գործընկերային են։ Աջարիայի ինքնավար հանրապետությունում այսօր բնակվում է ավելի քան 10,000 հայ։ Վրաստանը մեր կարևորագույն արտաքին քաղաքական գործընկերն է, որը մեր համար ունի և քաղաքական, և տնտեսական, և նաև մշակութային նշանակություն։ Դուք գիտեք, որ Վրաստանում մենք ունենք հոց համայնք հայկական, որը հիմնականում Թբիլիսիում, Ջավախքի տարածաշրջանում և նաև Աջարիայում է բնակվում, և համայնքային կյանքը, և մշակութային կյանքը նաև գտնվում է Հայաստանում ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Այս այցելության կազմակերպման գործում մեծ է եղել Հայաստանի գլխավոր հյուպատոսության և հատկապես Զոռու մարզպետարանի և Անձամբ մարզպետի դերը։ Դեսպանը վստահ է, որ երկու երկրների միջև արտաքին հարաբերությունները պետք է զարգացնել ոչ միայն պետական մակարդակով, այլ նաև քաղաքների և մարզերի։ Մենք անհրաժեշտություն տեսանք այդ հարաբերությունները թարմացնելու, բարձրացնելու այլ ավելի բարձր մակարդակի վրա, և այսօրվա այցելությունը հաստատումն էր այդ ցանկության։ Հյուպատոսության կողմից կհետևեն, որպեսզի այցի ընթացքում ձեռք բերված պայմանավորվածություններն ի կատարածվեն, ասում է Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսը։ Սա շատ կարևոր համագործակցություն է, նշում է Արամ Գրիգորյանը, քանի որ Լոռու մարզն ամենաերկար սահմանն ունի Վրաստանի Հանրապետության հետ։ Աջարյան կարևոր կետ է Հայաստանի համար, քանի որ այստեղից է օվում Հայաստան մտնող բեռների 70%-ը։ Այստեղ իրենց հանգիստն են անցկացնում տասնյակ հազարավոր հայաստանի քաղաքացիներ։ Երկու տարածաշրջանների միջև համագործակցությունը շատ ավելի կարևոր է, համապարփակ է և իր մեջ կարող է ներառնել նաև քաղաքների միջև համագործակցությունը։ Համենայնդեպս մեկը մյուսին չի խանգարում, և կարծում եմ, որ մեր երկու տարածաշրջանների բարեկամական և գործնական կապերը պետք է զարգացնել։ Բաթումի քաղաքապետի անունից հյուրերին մատուցվեց պաշտոնական ճաշ, այնուհետև հյուրերը մեկնեցին ճոպանուղի հիացան քաղաքի տեսարանով։ Պատվիրակությանը սպասում էին նաև Բաթումի Սուրբ Փրկիչ հայկական եկեղեցում, որտեղ ընթանում էր հայկական երիտասարդական սոցիալական շարժման հիմնադիր հավաքը։ Լորեցիներին դիմավորեցին Աջարիայի հայերի հոգևոր հովիվ Տեր Արարատ քահանա Գումբալյանը, համայնքային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Միասնական աղոթքից հետո հյուրերն ունկնդրեցին աղբյուր եկեղեցական կանանց երգչախմբի ելույթը։ Այնուհետև մարզպետը ելույթ ունեցավ հայկական համայնքի ներկայացուցիչների առջև։ Ուզում եմ բոլորիդ ողջունել, ուզում եմ ասել, որ դուք մենակ չեք, ուզում եմ ասել, որ այն սուրբ գործը, որը վերաբերվում է մեր հայապահպանությանը, դուք տանում եք ձեր ուսերին, որի համար ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել իմ և պատվիրակության անունից, և վստահ եմ, որ դուք այդ գործը պատվով հասցնելու եք մինչև վերջ։ Եկեղեցուց հետո պատվիրակության անդամները մեկնեցին Բարեկամության տուն, մասնակցելու Աջարիայի հայկական համայնքի աղբյուր կայքի շնորհանդեսին։ Կայքը ստեղծվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության հովանավորությամբ։ Աջարիայի հայ համայնքի ջանքերով 1994 թվականից տպագրվում է նաև աղբյուր ամսագիրը, սակայն մեծ էր թերթի էլեկտրոնային էջ ունենալու պահանջը։ Լրատվական մեկ մի տարբերակով մենք ուզում ենք ավելին աջակցել և ավելին նպաստել հայապահպանման գործոնին մեր տարածաշրջանում, և ինչպես նաև ավելին մատչելի դարձնել համայնքի գործունեությունը բոլոր այն օգտվողների համար, ովքեր կօգտվեն մեր կայք էջից։ Այդպիսով ևս մեկ անգամ ուզում ենք մեր ձայնը ավելի լսելի դարձնել ամբողջ հայության և ոչ հայության համար։ Հայ համայնքի ղեկավարը նշում է, որ տարեց տարի ավելանում էր թերթի էլեկտրոնային տարբերակի տպագրման անհրաժեշտությունը, քանի որ 21-րդ դարում առավել ակտուալ է ինֆորմացիայի տարածման այս եղանակը։ Թերթը լույս էր տեսնում ամիսը մեկ հաճախականությամբ և թույլ չէր տալիս մեզ օգտագործելու մեր բոլոր ռեսուրսները։
Շատ միջոցառումների մասին մենք չենք գրում, իսկ համացանցը մեզ հնարավորություն է տալիս նորություններ տեղադրել ամեն պահի եւ ամեն ինչ։ Այնուհետև հյուրերը պատվիրակության անդամները մեկնեցին աջարական գինետուն, որտեղ նրանց ներկայացրին աջարական ազգային գինեգործության նրբությունները։ Ասում են, թե պետ համեմատելի չէ Արարատ գինու կոնյակի կոմբինատի հետ, որտեղ եղել եւ ուսումնասիրել են ծավալները, այնուամենայնիվ կարողացել են զբոսաշրջիկների համար գրավիչ դարձնել գինու ավանդական արտադրությունը։ Թերևս հենց այս փորձը կարելի է փոխանակել թեղու չնող համայնքների համար։ Այցելության վերջին օրը լոռու պատվիրակության անդամները եղան Բաթումի ամառային թատրոն համերգասրահում, որտեղ ունկնդրեցին Միքայել Ոսկանյան եւ ընկերներ հայկական ջազ խմբի համերգը։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Լոռու Մարսպետարանում տեղի ունեցել քաղաքացիների հերթական ընդունելություն։ Ամենատարբեր խնդիրներով Լոռու մարզի տարբեր համայնքներից Մարսպետարան եկած քաղաքացիներին լսել են Լոռու փող Մարսպետ Արսեն Դարփինյանը, Մարսպետի օգնականները եւ մի քանի վարչությունների ու բաժինների պետեր։ Քաղաքացիների կողմից ներկայացված խնդիրները բազմազան են եղել. պտղատու այգիների ու բանջարանոցների ոռոգման խնդիր, հողի սեփականաշնորում, հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքով ապահովելու հարց եւ այլն։ Քաղաքացիների հարցերին տրվել են պատասխաններ, առանձին դեպքերում էլ խնդիրներին լուծում գտնելու ակնկալիքով այս կամ այն նախարարություն նամակ ուղարկելու որոշում է կայացվել։ Եթերում Մարսպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթ Լոռու Մարսպետարանում Հայաստանի Հանրապետության առևտրարդյունաբերական պալատի նախաձեռնությամբ կազմակերպվել է Ռուսաստանի Դաշնության Տոմսկ քաղաքի ժամանած հյուրերի հանդիպումը լոռեցի գործարարների հետ։ Այս համագործակցության կապեր հաստատելու նպատակ ուներ։ Հանդիպման ընթացքում Տոմսկի ժամանած գործարարները լոռեցի գործընկերների հետ քննարկել են համագործակցության զարգացման հնարավորությունները, նախանշելով գործարար կապերի ամրապնդման արդյունավետ ուղիներ։ Երևանի առևտրարդյունաբերական պալատի գործադիր տնօրենի խոսքով համագործակցությունը Տոմսկի գործարարների խնդրանքով սկսվել է 3 ամիս առաջ օնլայն համակարգով։ Հայկական կողմը տեսահամաժողովների միջոցով ներկայացրել է Հայաստանի արդյունաբերությունը, արդյունքում գործարարները համագործակցության համար ընտրել են Երևանը եւ Լոռին, այցելել է ճանաչողական բնույթ։ Ինչ ծրագրեր կիրականացվեն, դեռևս դժվար է ասել։ Գործարարը, որ գնում է մի երկիր, առաջի հերթին այդ երկրում շուկայա տեսնում, իհարկե։ Բայց դրանով չենք սահմանափակվում, իրանք էլ մեզ համար շուկա են։ Այդ նույն գործարարը, որ երեք ասենք բանակցում էր մեր ընկերությունների հետ, պարզվում է, որ ինչ-որ բաներ էլ մերոնք ունեն իրենց առաջարկելու։ Շարունակում ենք թողարկումը։ Անցած շաբաթ Լոռիում էր Հայաստանի ոստիկանապետը Վլադիմիր Գասպարյանը ծանոթացել է ոստիկանության Լոռու մարզային վարչության բազումի բաժնի պայմաններին, որը վերջերս սևերանորոգվել։ Ոստիկանապետը մասնակցել է շենքի բացման արարողությանը, որից հետո Բաքում եղևնիտ ընկել, որը խորհրդանշում է համակարգում բարեփոխումների սկիզբը։ Բացման արարողությանը մասնակցել է նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը եւ Գուգարած թեմի առաջնորդը, վերջինս նաև օրհնության խոսքի ասել։ Նա ով խիղճ ունի Աստծո արչեր իր ժողովրդի առջև, նա չի կարող միայն օրենքով առաջնորդվել եւ կամ խղճով առաջնորդելով անդեսել օրենքը։ Այս երկուսը լծկան եզների է նման, որ քաշում են մեր հոգեվոր բարոյական արժեքները ընդհանրապես։ Մաղթում եմ, որ այդ փարոսի դերը ստանձնի այս աշխարհագրական այս հատվածում այս շնությունը։ Եթերում Մարսպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզում ավարտվել է հացահատիկի բերքահավաքը, ինչպես արդեն մեր թողարկումներում տեղեկացրել ենք, այս տարի մարզում աննախադեպ քանակությամբ բերք է ստացվել։ Հացահատիկի իրացման խնդիր Լոռիում հիմնականում չկա, ներկայում մարզում մեծ թափով սկսվել է կարտոֆիլի բերքահավաքը։ Լոռու մարզպետարանի համապատասխան վարչությունների եւ բաժինների մասնագետները պարբերաբար լինում են համայնքներում, մոտիկից ծանոթանում առկա խնդիրներին առաջարկում լուծման ուղիներ։ Գյուղատնտեսության եւ բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանն անցած շաբաթ եղել է Սպիտակի տարածաշրջանի մի քանի համայնքներում ծանոթացել բերքահավաքի ընթացքին։ Վարչության պետին ուղեկցել է նաեւ Մարսպետանի ժամի նկարահանող խումբը։ Սարալանջ համայնքի բնակիչ Լիովա Հովանիսյանը հացահատիկի բերքահավաքն արդեն ավարտել է, հիմա մոր ու կնոջ հետ կարտոֆիլն է հավաքում։ Ստացված բերքից այս տարի շատ գոհ է, թե հացահատիկի, թե կարտոֆիլի իրացման խնդիր գյուղատնտեսը չունի։ Կարտոֆիլը անմիջապես հողից են տանում, ինչպես ինքն է ասում տես ու ճանաչ մարդիկ։ Գյուղնախարարության առաջարկած դիզվառելիքից ու սերմացուից օգտվել է, պարտանյութից ոչ, հատկապես կարտոֆիլը աճեցնում է բացառապես գոմաղբով։ Հենց դա է նպաստել, որ ծանոթների շրջանում իր բերքը մեծ պահանջ ջարկունի։ Մի խոսքով գոհ եմ, շատ մեծ գոհ եմ այս տարվա բերքից։
Ի տարբերություն Հովանիսյանի ու Սարալանջում ապրող այլ գյուղատնտեսների Լուսաղբյուր համայնքի բնակիչները կարտոֆիլի իրացման խնդիր ունեն, գյուղապետն է ահազանգում, վերջինս նաև նշում է, որ իրենց համայնքում ևս օգտվել են մատչելի գներով առաջարկված դիզվառելիքից, պարարտանյութից ու սերմացուից, արդյունքը գոհացուցիչ է, որն էլ ստիպել է ավելացնել գյուղատնտեսական նշանակության հողերը, բայց եթե իրացման խնդիրը բերքը հավաքելու հետ մեծանա, կրկին կոտրած տաշտակի առջև կկանգնեն։ Ցորենի հացատիկի հետ իրացման խնդիր չկա, բայց կարտոշկի բերքի հետ կապված հիմա բերկահավաք է կատարվում, լավ բերք է սպասում, իրացման խնդիր ունեն կարտոշկի։ Մարզի մեծ Պառնի համայնքում ևս հացահատիկ այս տարի շատ են ստացել, կարտոֆիլի մասին դեռ վաղ է խոսել, ասում է գյուղապետը։ Հացահատիկի բերքահավաքն ավարտել են ու մի քիչ հոգնած անցել կարտոֆիլին։ Համայնքից արդեն մարզպետարան է ներկայացվել 40 տոննա դիզվառելիքի, 50 տոննա ազոտական պարարտանյութի և ավելի քան 20 տոննա հացահատիկի սերմացուի հայտ։ Բացի բերքահավաք, այստեղ մեծ թափով աշնանացանին են պատրաստվում։ Ողջ մեծ Պառնի ազգաբնակության անունից, հող օգտագործողների անունից պատիվ ունեմ մեր շնորհակալություն հայտնելու հայրենի կառավարությանը, բայց այստեղ չպետք է մոռանանք նաև ամենակարող ուժերից մեկի բնության գործոնը, որովհետև այս տարի բնությունը եղել է, եթե կարելի այսպես անվանել, ժողովրդի կողքին։ Աշխատանքային այցով նշված համայնքներում եղավ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը Գրիգոր Հակոբյանը, տեղեկացրեց, որ ներկայումս համայնքներում աշնանացան սերմացուի, պարարտանյութի և դիզվառելիքի բաշխման աշխատանքներ են իրականացվում։ Հակոբյանի գլխավոր ցանկությունը մեկն է՝ հաջորդ տարի ևս եղանակը բարենպաստ լինի գյուղատնտեսության համար։ Պետական աջակցությունը կա, լավ բերքն էլ գյուղացու մոտ լավ աշխատելու ցանկություն է առաջացնում, սրանք գլխավոր նախապայմաններն են, կարծում է վերջինս։ Այս տարի բոլորը գոհ են, ցանկանում եմ միշտ, որ ժողովրդին այսպիսի տարիներ շատ լինի, լավ առատ բերք լինի, որ մեր ժողովրդը գոհ և առողջ լինեն։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը, հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Այս օրերին մարզի բոլոր համայնքներում շարունակվում են բերքահավաքի աշխատանքները։ Գյուղացիները դժգոհ չեն տարին բարեհաջողել իրենց նկատմամբ և գերազանցել բոլոր սպասելիքները։ Ինչպես մյուս համայնքներում, այնպես էլ Գեղասարում բնակիչներն այժմ անբարում են բերքը։ Համայնքի ղեկավարի խոսքով, թեև համայնքն այդքան էլ մեծ վարելահողեր չունի, այդուհանդերձ եղածից կարողացել են 60-80% բերք ստանալ։ Գեղասարում եղել է Սպիտակի տարածաշրջանի պատասխանատու մեր նկարահանող խումբը։ Գեղասարցիները գոհ են ոչ միայն այս հացահատիկային բույսերի առատ բերքից, այլև խոտի քանակից։ Գոհ են, այս տարի լավ էր, ցուցանիշները շատ լավ էր, ոմանք անասուններ գնեցին, որ անասնակերեր այս տարի շատ է, դրա համար էլ անասուն գնեցին ոմանք, որ պահեն իրանց համար ապրեն։ Գյուղացիները դեռ շարունակում են խոտ հավաքել, որպեսզի կարողանան ողջ ձմեռ պահել անասուններին ու չվաճառել։ Շատերը նպատակ ունեն հենց անասնապահությամբ զբաղվել։ Հողում մենք խոտ ենք հավաքում մեր անասունների համար, որ ձմեռը անասուններին պահեն։ Գյուղի աշխատող ենք, գյուղի ապրող ենք, ընտանիքով 5 անձ ենք, ամուսինս արդագնաց աշխատանքի չի, գյուղում ապրում ենք մեր անասուններով, մեր եկամուտով։ Գեղասարցիները չեն մոռանում նաև ընթերցանության մասին։ Աշխեն Հովանիսյանը գրադարանի միակ աշխատողն է։ Նախկինում մեծ գրադարան են ունեցել, երկրաշարժից հետո սակայն անմխիթար վիճակում են հայտնվել։ Վագոն տնակում տեղակայված գրադարանը վերջերս է միայն տեղափոխվել համայնքի նորակառույց շենք։ Գրքերի մեծ մասը սակայն դարձել է ոչ պիտանի վագոն տնակի վատ պայմանների պատճառով։ 900 կտոր գիրք և շուրջ 520 էլ ընթերցող ունի գրադարանը։ Ցավոք սրտի, մենք գիրք չենք ստանում արդեն շատ վաղուց ժամանակ, շատ վաղուց է, որ չենք ստանում։ Ունենք Շիրվանզադեից մի հատ օր, ասենք այդ դպրոցականների համար, ասենք մեկ-մեկ հատ օր ունենք, մեկ-մեկ հատ ոնց որ ժողովածու ունենք, նվազագույն ձևով ապահովում ենք, բայց հիմնական է գրականությունը, որ պետք է, ցավոք սրտի չկա, քիչ կա։ Նոր գրքերից ընդհանրապես ասեմ, որ իրոք գաղափար չունենք։ Գեղասարցիներից շատերի բնակարաններում այսօր թեև համակարգիչ կա և նաև ինտերնետ, սակայն այստեղ դեռ գիրն ու գրականությունն առաջին տեղում են։ Գրադարանավարուհու խոսքով, անգամ գյուղատնտեսական աշխատանքները չեն խանգարում, որ գեղասարցին օրվա մի որոշակի ժամանակահատված անցկացնի գրադարանում։ Գիրքը այսօր համարվում է արդիականությունը կորցրած երևույթ, բայց այն ինչ տալիս է գիրքը, երբեք չի կարող տա համակարգիչը։ Գյուղապետը ինձ հայտնել է, որ ասում են գրադարանը պետք չի ձեր համայնքին, շատ զարմանալի արտահայտություն,
գրադարանը բոլոր դեպքերում պետք է, եթե նիսկ ընթերցող չունենաս այսօր, դա պատմություն է, արխիվ է, այնուամենայնիվ ինչի պետք է չունենաք։ Այդ միակ մշակութային վայրն է, որ մարդը առանց պատճառի կարող է տնից դուրս գա, որ եկել եմ գրադարան, շորերը հագնվի, մի հատ կուլտուրական դուրս գա, գա այցելի գրադարան, ուրիշ էլ ոչ մի վայր չունենք։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Տարվա այս եղանակին քարկոփեցիները կամ այգիներում են, կամ ճանապարհամերձ շուկայում։ Տեղի բնակլիմայական պայմանները շատ նպաստավոր են գրեթե բոլոր պտուղների աճեցման համար։ Այստեղ թզի, արքա, նարնջի, հոնի, մոսի ու դեղցի լավ վերք է ստացվում։ Հենց այս պտուղների վաճառքն էլ ապահովում է քարկոփեցիների եկամուտը։ Էս մի ամիսնա, դրանից հետո էլ ոչ են ունենք, ոչ են ունենք։ Ալյուրի անենք, հացի անենք, շորի անենք, որ մի բան անենք, բալիկ ջան։ Համար մեկ խնդիրը քարկոփում համարում են աշխատատեղերի պակասը։ Նախկինում քարկոփն ավանային տնտեսություն է եղել, հետո այս բնակավայրին գյուղի կարգավիճակ է դրվել, բայց այստեղի բնակիչները ոչ գյուղական և ոչ էլ քաղաքային կենցաղով ապրելու հնարավորություն չունեն։ Գյուղատնտեսությամբ զբաղվելու համար հողատարածքներ չունեն, քաղաքաբնակի պես ապրելու համար էլ աշխատատեղ չկա։ Ձմեռը աշխատանք չեն ունենում ընդհանրապես, մի քանի հոգի աշխատում են Թեղուտ փակվաժնի տիրական ընկերությունում, մի քանի հոգի դպրոցում, մեկ հոգի փոստում, մեկ բուժքույր ունենք, գյուղապետարանի 3 աշխատող և կարելի ասել վերջ։ Դրա համար էլ ապրելու միակ միջոցը դարձել է առևտուրը։ Տնամերձ այգիների միրգը քարկոփեցիները վաճառքի են հանում ճանապարհամերձ շուկայում, ստացած եկամտով ապրում ամբողջ տարին։ Միրգ շատ ունենք, բայց չեն կարողանում ռեալիզացնել, քաղել դրել եմ կողքս։ Ինչ օգուտ կա, ոչ մի օգուտ չկա։ Այս 10 արկղի մեջ ես ընդամենը պիտի վաճառեմ 20,000 դրամի, 20,000 դրամի մի մեշոկ ալյուր առնեմ, թե 5 կիլո պեսոկ առնեմ, թե ճաշացու առնեմ, ոչ մի բան։ Ամուսինս 50 տարեկան տղամարդ է, որտեղ դիմում աշխատանք չեն տալիս, ասում են տարիքդ մեծ է, 50 տարեկան տղամարդը, եթե մեծ է, նա ինչով պետք է թոշակի անցնի, ինչով իր ուսանող երեխա ունի, ինչով պահի, ասեք։ Քարկոփեցի կանայք շատ են նեղում նաև մանկապարտեզի բացակայությունից, հատկապես այս սեզոնին, երբ կամ այգիներում է լինում, կամ շուկայում, և երեխաներին պահող չի լինում։ Մանկապարտեզ չկա, որ երեխեն գնա մանկապարտեզ, մի բան, այդ ծնող ուրխանա, որ ինքն էստե ապրում, իր երեխեն դաստիարակվում է։ Երեխաները կամ տանը տին ծնողին տիններ վայն ասել, կամ դու մերը հետը պետք է, դուս կամ մի կուրը գետնա, մի կուրը կողմը գիծնա, ոնց պետք է, ասեք, ով պետք է սրաման հանգստանա։ Քարկոփի գյուղապետը, սակայն, մանկապարտեզ բացելն անհնար է համարում։ Պետության կողմից տրվող դոտացիան հազիվ գյուղապետարանի մի քանի աշխատակիցների աշխատավարձին է բավարարում, իսկ այլ մուտքեր դոտացիայից բացի համայնքային բյուջեն գրեթե չունի։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Թումանյանական հեքիաթն արդեն 8 տարի դսեղումի շուրջն է հավաքում տարբեր երկրներում գործող տիկնիկային թատերախմբերի։ Այստեղ մի քանի օր շարունակ բոլոր փոքրիկները տիկնիկային արվեստի միջոցով կարող են տեսնել թումանյանական հեքիաթների բեմադրությունները, որոնք նրանց ներկայացնելու են Հայաստանի և աշխարհի տարբեր երկրներում գտնվող հայ տիկնիկային արվեստի գործիչները։ Թումանյանական հեքիաթի օր փառատոնի բացումը տեղի ունեցավ սեպտեմբերի 7-ին։ Փառատոնն իրականացվում է Լոռու մարզպետարանի, Մշակույթի նախարարության, Դսեղի գյուղապետարանի և այլ հիմնադրամների աջակցությամբ։ Ի տարբերություն նախորդ փառատոնների, այս անգամ փառատոնի շրջանակներում տիկնիկային ներկայացումներ խաղացվել են նաև մարզկենտրոնի երեխաների համար։ Փառատոնն ամփոփվեց սեպտեմբերի 13-ին։ Իրենց բեմադրությունները դսեղում ցուցադրելու են եկել Ռուսաստանի, Իրանի, Իսլամական Հանրապետության, Ուկրաինայի և այլ պետությունների, ինչպես նաև Հայաստանի տարբեր քաղաքների տիկնիկային թատերախմբեր։ Ամենագլխավոր, ամենագեղեցիկ բանը, որ կարող է որևէ հասարակություն ունենալ, նա մանուկների դաստիարակության ինստիտուտն է։